Հայաստանի Հանրապետության Վսեմաշուկ նախագահ Դիարսեր Սարգսյան, Նորին Սուրբ Օձություն Դերդեր Քարեքին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս և քերաշնոր ու սիրելի սրբազան հայրեր, հավաքված եք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին հրավերով երկու վեհապար հայրապետներուն, անոնց օրհնությամբ ու ներկայությամբ միասնապար աղոթելու, միասնապար խորհրդակցելու և միասնապար որոնելու հայ եկեղեցին թեպի ներքին բարեկարգություն առաջնորդող ազդու ճամփաները ու միջոցները։ Արդարև պատմական է կարելի է նկատել եպիսկոպոսաց ներկայ ժողովը։ Պատմական մեր եկեղեցվո ամբողջականությունը ներկայացնող իր հանգամանքով։ Պատմական հազմազան ու այլազան մարդահրավերներով լեցում մեր եկեղեցվո ու ժողովրդի կյանքի ներկա վճռական հանգրվանին իր գայացումով։ Պատմական մանավանդ իր առաջատրած վեհ նպատակով։ Արդ այս պատասխանատվությամբ ու դախանցախնդրությամբ հարգ է մոտենալ ներկայ ժողովին։ Մեր եկեղեցվո ու ժողովրդի հավաքական կյանքի մեջ փայլուն նոր էջմը փանալու հանցնարությամբ հարգ է մասնակից դառնալ եպիսկոպոսաց այս ժողովին։ 7-րդ տարում ներսես 3-րդ իշխանցի կաթողիկոս Վարդավարի Դոնին խորաբես կվրթովի իդես եկեղեցի են ներս կատարվող աններթաշնակ դիսակատարության։ Այս տարն փորձարությունը հայրապետը կմղե կումարելու թվինի 2-րդ ժողովը 648-ին և հաստատելու շարկմը գանոններ հայ եկեղեցվո ձիսական, պարոյական, աստվածապանական ու թավանապահանական մարզերուն առնչված։ Եթե այսօր ներսես 3-րդ իշխանցի կաթողիկոս երկինքեն իջնելով շրջեր մեր եկեղեցիներեն ներս, վստահաբար հարցյալ պիտի ընդվզեր, տեսնելով մեր եկեղեցվո բարձած վատառողջ վիճակը։ Պատմության ընթացքին մեր հայրապետներուն կողմէ եղան բազմաթիվ նախաձեռնություններ հայ եկեղեցին բարեկարգելու առաջնորդող։ Մեր եկեղեցվո պատմությունը լեցուն է եկեղեցվո կյանքի զանազան բնագավառներուն առնչված կանոններով, սկզբունքներով և ուսուցումներով։ Սակայն այնքան արմատական ու արագ փոփոխություններ դեղի ունեցան ընկերության կյանքի մեջ, որ այսօր փաստորեն հսկա վիհմը քոյացած է մեր հայրերուն հաստատած կանոններուն ու ներկա ժամանակներու մտահոգություններուն ու մարդահրավերներուն միջև։ Մեր պատմության վերջին թարերու պայմանները, երբ մեր ժողովրդին ու հայրենիքին քոյությունը խնդրու առարգաթարցած էր, չներեցին, որ մեր եկեղեցին լծվի բարեկարգչական ծրագրված ու համաբարփակ աշխատանքի։ Այսօր հազար փառք կուտանք Աստուծո, որ մեզի այս եզակի պատեհությունը ընծայեց երկու վեհապար հայրապետներուն նախաձեռնությամբ ու առաջնորդությամբ և մեր եկեղեցվո եպիսկոպոսներուն մասնակցությամբ լծվելու ձիսական բարեկարգության այնքան հրամայական աշխատանքին։ Ինչ կհասկնանք բարեկարգություն ասելով։ Սոսկ անցյալի ավանդությանց վերականգնումը մեր եկեղեցվո ձիսական կյանքի վերաթասավորումը կամ գրջադումը, լոկ լեզվի փոփոխությունը
Եվ կամ դիսական նոր համագարկի մահաստադումը մեր կյանքի ներկա թրվածքին պատճաջող հարցադրումներ, որոնք պետք է կատարվին իրաբաշտ մոտեցումով, հարցեր, որոնք պետք է քննարկվին քննական ոգիով եպիսկոպոսաց ժողովին կողմէ։ Մեր հայեցողությամբ բարեկարգությունը ըստ էության պետք է ըմբռնել որպես եկեղեցվո կյանքին ու մտածողության, վկայության ու առաքելության վերարժևորումը, վերանորոգումը ու վերակենսավորումը։ 1961-ին Կաթոլիկ եկեղեցին գումարեց Վատիկանի երկրորդ ժողովը եկեղեցին նոր ժամանակներում պատճաջեցնելու ու բարեկարգելու օրվան Հովհաննես 23-րդ բաբին փարով աջյորնամենտո ընելու հստակ առաջադրությամբ։ Արդարև եկեղեցին կվերածվի թանգարանի, եթե չվերանորոգվի։ Եկեղեցվո բարեկարգությունը ու վերանորոգումը պետք է սկսի ձեսով, որովհետև եկեղեցվո կյանքի բոլոր տարածքներում, բնակավարներում ու արտահայտություններում մեջ ներառյալ եկեղեցվո աստվածաբանական մտածողությունը ու թավանաբանական ուսուցումները ձեսը կենտրոնական դեղ ու առանցքային թեր ունի։ Անհրաժեշտ է սակայն, որ մեր եկեղեցվո ծիսական կյանքը բարեկարգելու ցգտո մեր աշխատանքը կատարվի մեր եկեղեցվո ինքնահասկացողության խորքին վրա։ Արդարև ոմանք հայ եկեղեցին կնկատեն լոկ հոգևոր կառույց, ուրիշներ ազգային հաստատություն։ Աշխարհականներու քորձոմ ներկայությունը մեր եկեղեցին ներս ոմանք դարօրինակ կգտնեն, ուրիշներ բնական, ոմանք հոգևորականներու ազդու թերակատարությունը կնկատեն թրական, ուրիշներ անընդունելի։ Այս հագաթիր մոտեցումները դեսական կամ բարակայական չեն, անոնք սերտորեն առնչված են մեր եկեղեցվո պատմական զարգացման հոլովույթին։ Այսպես արևելյան Հայաստանի մեջ բոլոժենիայի հաստատումով և հետագա քաղաքական պայմաններու հարաճացումով մեր եկեղեցո կյանքին ու առաքելության մեջ հոգևորականը կրավեց առանցքային դեղ, իսկ Կիլիկիո մեջ ազգային սահմանադրության հաստատումով և ըսպյուրքյան բոլորովին տարբեր պայմաններու ստեղծումով եկեղեցվո կյանքի մեջ աշխարհական թասը դարձավ կարևոր ներկայություն։ Հայ եկեղեցվո ինքնահասկացողության այս տարբեր շեշտավորումները, որոնք նաև ձևավորեցին տարբեր մտածելակերպեր ու գործելակերպեր, առաջեշտ է, որ ներթաշնակվին պատմության ընթացքին գազմավորված մեր եկեղեցվո հարազատ ինքնաճանաչման հետ, որ իր մեջ կբարփակեր մեր ժողովրդի ամբողջականությունը, հոգևորականը ու աշխարհականը իրենց յուրահատուկ թերերով։ Այս իրողութենեն մեկնելով հայ եկեղեցվո բարեկարգչական բոլոր ժողովներուն, հոգևորականներու կարգին իրենց մասնակցությունը բերած են նաև մտավորականներ, նախարարներ ու նույնիսկ զորավարներ։ Հետևաբար մեր ժողովրդի զավակներու մասնակցությունը ներկա գործընթացքին, հատկապես երբ մեր ժողովրդի կյանքին հետ ամիջականորեն աղերս ունեցող հարցեր ու քննարկումը կկատարվի, կնկատենք հրամայական։ Մեր ժողովուրդը իր եկեղեցին հուզող հարցերու նկատմամբ ըսելիք և ընելիք ունի, պետք է ունենա։ Մեր խորհրդակցություններուն ընթացքին
Անրաժեշտ է նաև նկատի ունենալ հետևյալ կարևոր երևույթը։ Պայմաններու բարդացրանքով մեր եկեղեցվո հաստատութենական ու վարչագազմագերպչական երեսը ավելի շեշտվեցավ, ի հեջուգս անոր ժողովրդագետրոն նկարագրին, ու ազգային թերը լուսարձակի դակ առնվեցավ, ի հեջուգս անոր հոգևոր միջուգին։ Անգասկաց, ընկերության կյանքի մեջ ինքզինք արտահայտող եկեղեցին գարիկը ունի վարչագազմագերպչական թրության, ինքնա արտահայտման գերբերու ու իր քոյադևումը ապահովող կառույցներու։ Սակայն եկեղեցին իր էությամբ, հոգևոր ու փարոյական արժեքներով ու ճշմարտություններով շաղախված ժողովրդի համայնական կյանքն է։ Եկեղեցի շինելը բնականաբար կարևոր է, սակայն եկեղեցի թարնալը շատ ավելի կարևոր է։ Հոս է մեր եկեղեցվո քոյության պատճառը, անոր առաքելության գիզագետը։ Հետևաբար, եկեղեցվո կյանքին առնչված ոյևէ մեկ թրություն, գարույց կամ երևույթ, ներառյալ ձեսը, ինքնագետրոն ու ինքնանպատակ չի գրնար ըլլալ։ Եկեղեցվո ինքնա արտահայտության գերբերը պետք է շփոթել եկեղեցվո գոչումին հետ։ Եկեղեցին աստվածադուր առաքելություն է իր քոյությամբ ու էությամբ, իր ծառայությամբ ու գոչումով։ Մեր եկեղեցվո առաքելության մեջ հոգևոր ու ազգային տարածքները պետք է սերտորեն ներթաշնակվին։ Մեր աշխատանքին հստակ նպատակը պետք է ելնա մեր եկեղեցվո առաքելության վերագենսավորումը մեր ժողովրդի համայնական կյանքենն ես։ Այս հերանգարով կուզենք ձեր ազնիվ ուշադրության հանձնել հագիրճ կերպով չորս կետեր։ Առաջին, անրաժեշտ է եպիսկոպոսատ ժողովը վերածել հավաքական գործընթացքի, ոչ սոսկ հերթական նիստեր գումարող մնայուն գարույցի։ Հարկեղաց պարակայի մասնակցությամբ նաև մեր եկեղեցվո նվիրապետական այլ աստիճաններու պատկանող հոգևորականներուն, նույնիսկ աշխարհական մասնակիցներուն համացայն քննարկվելիք նյութեր ու բնույթին ու դարողության։ Հիշյալ գործընթացքին հիմնական աշխատանքը պետք է կատարվի մասնակիտական հանձնախումբերու կողմէ, ուր ուսումնասիրություններու ու քննարկումներու կողքին հատուկ դեղ պետք է հատկացվի մեզ շրջապատող ներկա պայմաններեն եկող մտահոգություններուն ու մարդահրավերներուն։ Երկրորդ, անհրաժեշտ է հավատարիմ մնալ հայ եկեղեցվո անցյալի ավանդություններուն, միաժամանակ սանոնք դարձնելով համահունչ ներկա ժամանակներուն։ Ավանդությունը եկեղեցվո կյանքի մեջ գենսական է, այն ժողովրդիմը ներքին ապրումներուն ու ցգտումներուն արտահայտությունն է, ուր մշակույթը ու միջավայրը բնականաբար իրենց կարևոր թերը ունին։ Ձեր հայրերու ավանդությունը բինդ բռնեցեք կսե առաքյալը։ Հետևաբար, հարգ է ելնալ ավանդաբահ, բայց ոչ ավանդամոլ։ Անհրաժեշտ է մեր ավանդությունները վերանորոգել, վերացևավորել այնպիսի կերպով, որ թարնան ներթաշնակ մեր ներկա իրականություններում։ Երրորդ, անհրաժեշտ է հավատարիմ մնալ համաքրիստոնյական արժեքներում, սկզբունքներում ու ավանդություններում, միաժամանակ ըլլալով նախանցախնդիր հայ եկեղեցվո յուրահատկություններում։
Այս սկսպունքեն մեկնելով իրենց ուղղությունը արած են պատմության ընթացքին մեր եկեղեցու բոլոր բարեկարգչական շարժումները, մեր հայրերու որդեգրած թավանապանական գեցվածքները և ձավալած աստվածապանական երկխոսությունները ուրիշ եկեղեցիներուն հետ։ Ներկայ ժամանակներուն, երբ մեր եկեղեցին ամենօրյա հարաբերության մեջ է այլ եկեղեցիներուն հետ, անհրաժեշտ է, որ մեր եկեղեցվո ձիսական, աստվածապանական ու թավանապանական մարզերուն առնչված յուրահատկությունները պահենք անխախտ, միաժամանակ ամուր պահելով մեր եկեղեցվո համաքրիստոնյական արմատները։ Վերջապես չորրորդ, անհրաժեշտ է հավատարիմ մնալ հայ եկեղեցվո ամբողջականության ու միության անվտար պահպանման։ Միաժամանակ ոչ հիմնական հարցերու կծով ազգայնություն ու ջգունություն ցուցաբերել դեղական յուրահատուկ պայմաններուն նկատմամբ։ Այսօր, երբ մեկը շրջակայի մեր եկեղեցիները ներս, ինքզին թեմ հանդիման պիտի գտնե ագնհայտ հագասություններու ու դարբերություններու, հատկապես արարողական ծևերուն, ձիսական ավանդություններուն ու երաշտական եղանակներուն կապված։ Արդարև, դաստամյակներու ընթացքին յուրաքանչյուր նվիրապետական աթոռ, յուրաքանչյուր առաջնորդ, նույնիսկ յուրաքանչյուր ձխադեր քահանա իր բարեկարգությունը կատարած է։ Եվ ընդհանրապես բարեկայական երբով, այսպես ստեղծելով խառնաշփոթ կացություն մեր եկեղեցվո ներքին ձիսական կյանքներս։ Հայ եկեղեցվո աշխարհացրի ներկայությունը ևս իր ժխտական հետևանքները ունեցած է այս ուղությամբ։ Հետևաբար, անհրաժեշտ է կատարել հստակեցում, սրբակրում, թասավորում ու զդում մեր եկեղեցվո ամբողջականությունը և յուրահատուկ նկարակիրը պահելու հստակ առաջադրությամբ։ Սիրելի հոգևոր եղբայրներ, հաջողության ճամփան գսկսի ինքնակնդատությամբ, մեր վերքերը ճիշտ տեսնելու և ցավերը ճիշտ ըսկալու քաջությունը պետք է ունենանք։ Սակայն, սիրելի սրբազան հայրեր, միաժամանակ պետք է ըլլալ իրաբաշտ հայ եկեղեցվո ձիսական կյանքեն ներս խոր արմատներ նետած թարերու ընթացքին, թերություններու սրբակրումը, ինչպես նաև հինին վերանորոգումը գգարոդի երկար, դկնաչան ու հետևողական աշխատանքի։ Եպիսկոպոսաց ճողովին կողմէ կատարվելիք աշխատանքեն շատ ավելի դժվար պիտի ըլլա առնված որոշումներուն քործադրությունը թեմական թե ձխային մագարտակներու վրա։ Հետևաբար ըզգուշ, թյուրին աշխատանքի չէ, որ կլծվինք, պետք է սակայն հուսալըքվինք։ Սուրբ հոգվո ներքործությամբ զորացած մեր եկեղեցվո առաքելության նկատմամբ, մեր ունեցած հանցնարությամբ ամրապնդված ու եղբայրական չեմ սիրով կոտեբնդված միասնապար պիտի լծվինք այս նվիրական աշխատանքին վերանորոգ հավատքով և բարձրագույն աստիճանի պատասխանատվությամբ։ Այս կսպասե մեզ մեր եկեղեցին, այս կսպասե մեզ մեր սիրելի ժողովուրդը։